ընտրում, այս տարի պատոգիր է դրվում Արմոնո միջազգային քարտերական փառատոնի իրավունք թերթի կողմից 2014 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն փառատոն ճանաչվելու կապակցությամբ մոնոներկայացումների ժանրը զարգացնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես իսկապես շատ զգացված եմ եւ շնորհակալ եմ։ Իհարկե, ցանկացած մրցանակը սուբյեկտիվ է ու ես շատ ուրախ եմ, որ իրավունք թերթի եւ իրավունքի համար մենք լավ ենք։ Ես շատ շնորհակալ եմ եւ դա ասելու ձեզ, որ իրավունք թերթը մեր մշտական աջակիցն է, ինֆորմացիա պլատֆորմն է այս տարի նույնպես, ինչի համար շատ շնորհակալություն։